Երկրի հարցն է եթերում, մենք այսօր հեռավար կապով զրուցելու ենք առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի հետ, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը, պարոն Թորոսյան, առաջին հարցը վերաբերյալ է օրերս ձեր առած հայտարարությանը, որ մեզ անհրաժեշտ է գիտակցված լոկդաուն պարտադրվածի փոխարեն, զարմանալի է, թե այն բանից հետո ինչ անցած ամիսներին տեսանք մարդկանց գիտակցության իմաստով, թե ինչպես են իրենք վերաբերվում ձեր կոչերին պահպանելու լոկդաունի կանոնները, դուք դեռ այդպիսի կոչ եք, այսինքն դեռ հույս ունեք, որ մարդիկ ունկնդիր են լինելու այդ կոչերին։ Տեսեք, այդ հարցը միշտ տրվում է, այդ թվում մենք ինքներս մեզ ենք այդ հարցը տալիս, արդյոք ի վերջո մենք ունենանք գիտակցության բարձրացում ընդհանուր ազգաբնակության մոտ, թե չէ, բայց նույնիսկ եթե պատասխանը ոչ է, կամ նույնիսկ եթե պատասխանը այսպիսին է, կունենանք, բայց շատ դանդաղ, կունենանք, բայց ոչ այնքան շատ, այլ ընտրանք չկա, պարզապես, այսինքն նույնիսկ եթե այդպես չէ, մենք ուրիշ բան չունենք անելու, քան դրա վրա աշխատելը, որովհետև պարտադրված լոկդաունները, նույնիսկ պարտադրված լոկդաունները գիտակցության բարձացման, բացակայության պայմաններում էլի լավ չեն աշխատում, որտեղ հնարավոր չի, չկա մի երկիր, որտեղ եթե ամբողջ երկրի մասշտաբով է ստանում այդ սահմանափակումները, կարողանա իր ռեսուրսներով պարտադրել այն, քանի դեռ չկա հասարակության կողմից դիտակցում։ Նույնիսկ եթե վերցնում ենք այն երկրները, որոնք, օրինակ Չինաստանի օրինակը վերցնենք, լավ լոկդաուն անող երկրի որպես, ինքը վերցրեց այո մի աշխարհագրական սահմանափակ տարածք, բայց այնտեղ այնքան մեծ ուժեր կենտրոնացրած, որ հնարավոր էր դա անել։ Մենք էլ ենք կարող դա անել, օրինակ վերցնենք մի փոքր քաղաք, այնտեղ հնարավոր է տոտալ ամեն ինչ վերահսկել։ Բայց ամբողջ Հայաստանում վերահսկել առանց բնակության կողմից դա անցնելու, հավատացեք, անհնար է, ու դա պայմանավորված չի մեր քիչ ուզելով կամ վատ դա կազմակերպելով, դա պարզապես փաստ է, որ եթե 3 միլիոն բնակչություն չուզենա ինչ-որ բան անի, դու չես կարող պարտադրել դա անել նրան։ Հետևաբար մեզ չի մնում այլ ընտրանք, պարբերաբար հիշեցնել, թե ինչու է դա պետք, ինչու այդ վարքագիծը պետք դրսևորել, ում համար, ու մենք դրանով մենք պաշտպանելու, որ վարքագիծն է, որ ավելի վտանգավոր է, քան մյուս վարքագծերը, որպեսզի մարդիկ գիտակցված այո քիչ շարժվեն, այո իրարից հեռու կանգնեն, այո դիմակ կրեն, իրար հյուր քիչ գնան։ Պարոն Թորոսյան, կարելի է ես տամ այս կապակցությամբ հարցադրումները, որոնք հնչեցվում են ձեր կոչի հետ կապված, ասենք օրինակ, երբ որ դուք կոչ եք անում, երեխաներին ինչքան էլ դժվար է պետք է պահել տանը, ինչքան հնարավոր շատ ու երկար, հարց են առաջանում, ինչի եք այդ դեպքում բացել մանկապարտեզները, անհատական մանկապարտեզ որքան գիտենք չկա, կամ երբ որ դուք ասում եք դադարեցրեք սրճարան ռեստորանային այցելությունները, էլի ասում են, այդ դեպքում ինչի եք, որն էր սրճարան և ռեստորան բացելու իմաստը, կամ ինչու են իշխանությունները սիրով գնում և օգտվում այդ ռեստորանների, սեփական օրինակով գոնե համոզեիք։ Ես փորձում եմ սեփական օրինակով համոզել, այդ թվում երեխաներիս պրակտիկորեն բակ կամ մեր դեպքում ընդհանուր օգտագործման փողոց չթողնելով, և միակ տեղը, որ երեխաներս գնում են, պրակտիկորեն մեր և ծնողների տունն է, իդեպ ծնողների տունը վերջերս է միացել, որտեղ մինչև այդ նույնիսկ ծնողների տուն չէին գնում, և հարցի պատասխանը նույնն է, այսինքն այո շատ տնտեսվարման ձևեր հիմա թույլատրված են, բայց դա նրանց չի դարձնում քիչ խոցելի, և որոշումները միայն խոցելությամբ չեն, որ կայացվել են, հետևաբար միևնույն է, մաքս առավելագույնս քիչ շփվելու և այդ շփվելու ժամանակ կանոնները խստիվ պահպանելու կոչը արդիական է միշտ։ Միշտ, քանի դեռ մենք ընդհանրապես այս հարցը չենք լուծել ամբողջ երկրագնդում, ի դեպ ոչ միայն Հայաստանում։ Հետևաբար իմ կոչը վալիդ է, այսինքն ուժի մեջ է այնքան, քանի դեռ մենք ունենք այս խնդիրը, և ես պարբերաբար կոնկրետ օրինակներով հիշեցնում եմ, թե որտեղ ինչ վարքագիծը ավելի օգտակար կլինի ես ընդհանուր մարտահրավերի դեմ պայքարելու առումով, և որը ոչ։
ու դրա մեջ որևէ ինչ որ վատ կամ սխալ բան չեմ տեսնում, գործողությունները անելուն զուգընթաց միշտ պետք է հաղորդակցվել հասարակության հետ եւ ներկայացնել այդ պահի հնարավոր լավագույն ինֆորմացիան եւ այդ ինֆորմացիա հիմա վրա կոչ անել ինչ որ վարկագիծ դրսեւորել։ Պարոն Թորոսյան, կա նաև մասնագիտական այսպիսի տեսակետ, որ հնարավորին չափ շատ պետք է վարակվեն, որովհետև դրա շնորհիվ բնական իմունային պատնեշ է ստեղծվում, ինչի շնորհիվ թվերը կսկսեն իջնել եւ նա անգամ կանխատեսում կա, որ մենք մոտ ենք բնական իմունիզացման այն մակարդակին, որը թույլ կտա ունենալ վարակի տարածման դինամիկայի եւ ծավալի նվազում։ Կարող ենք նման կանխատեսում անել։ Դա կեղծ մասնագիտական կարծիք է, որը մեզ տանում է բազմաթիվ մահերի եւ ուրիշ ոչնչի։ Ես ձեզ օրինակ կարող եմ բերել շատ բարձ թվերի լեզվով։ Կոլեկտիվ իմունիտետ ձեռք բերելու համար մեզ անհրաժեշտ է 80% բնակչության վարակվածության մոտավորապես, եթե 3 միլիոն մարդուն 80% հաշվեն, դա 2 միլիոն 400 հազարը մոտավորապես, իսկ եթե հաշվենք հնարավոր ցածր մահացության տոկոսով այս հիվանդության, որը տարբեր գնահատականներով տատանվում է 0.3-0.4% շրջանակներում, բազմապատկեմ 0.3 ամենացածր տոկոսով, դա 7200 մահ է։ Նման բան առաջարկողները պետք է առնվազն պատրաստ լինեն այդ մահերի պատասխանատվությունը վերցնել իրենց վրա, ինչը ես չեմ կարծում այդպես, որովհետև շատ հեշտ է նստել էկրանների հետևում եւ նման կոչով հանդես գալ, բնական իմունային պատնեշ եւ այլն։ Եվ երկրորդը, դեռ ապացուցված չի արդյոք այս հիվանդությունը ընդհանրապես երկարատև իմունիտետ առաջացնում է թե չէ, քանի որ այդքան ժամանակ դեռ չի անցել։ Կա կարծիք, որ այլ ռեսպիրատոր վարակների պես այն չի առաջացնում երկարատև իմունիտետ եւ այն տևում է 1 կամ 2 տարի, հետեւաբար այդ բնական իմունիտետը հնարավոր է պետք լինի առաջացնել ամեն 2 տարի մեկ եւ հետեւաբար ունենալ այսքան զոհեր։ Կա այլ տարբերակ բնական իմունիտետ առաջացնելու, ինչը մենք անում ենք բազմաթիվ այլ հիվանդությունների համար, կարմրուկի, պոլիոմիելիտի, դիֆթերիայի, կապույտազի, դա պատվաստումն է, որը անվնաս է առողջական ելքի տեսանկյունից, այսինքն մարդը հիվանդությունով չի հիվանդանում, բայց ձեռք է բերում իմունիտետը, այ դրան մենք գնալու ենք, երբ որ պատվաստանյութերը հարդարնան հասանելի, իսկ վերջի հետազոտությունները ցույց են տալիս, որ դրանք բավական վաղ կդառնան հասանելի, հույս կա, որ նույնիսկ այս տարվա վերջ կամ մյուս տարվա սկիզբ դրանք հասանելի կդառնան, եւ այդ ժամանակ այո, կոլեկտիվ իմունիտետը մեզ կպաշտպանի կորոնավիրուսային այս նոր վարակի տարածումից։ Պարոն Թորոսյան, հիմա այլ խոսքի մեջ ընթացած նշեցիք մահացության ցածր տոկոսի մասին, որ երբ որ վերջին հարցազրույցի դուք համարյա հպարտությամբ նշեցիք այդ մասին, որ Հայաստանը ունի մահացության ցածր տոկոս, էլի ընդդիմադիր փաստարկներ սկսեցին հնչել, որ 1 միլիոն բնակչի հաշվով մահերի թվով մենք աշխարի top 20-ում ենք եւ աշխարում մահերի բացարձակ թվով 51-րդ տեղում ենք, այն դեպքում, երբ բնակչության թվով 135-րդ ենք աշխարում։ Ես հպարտությամբ նշեցի մեր բուժաշխատողների հերոսական աշխատանքի մասով, որովհետև դա նրանց 24 ժամյա աշխատանքի արդյունքն է, իսկ մնացած մասով իհարկե եթե թվերը մեծ են, նաև բացարձակ թվով մահացությունն է մեծ, այսինքն եթե ունես շատ վարակվածներ, նույնիսկ այդ ցածր տոկոսով ունենում ես շատ թվով մահեր, եւ հենց դրանում է ամբողջ խնդիրը, որ մենք ամեն օր թմբկահարում ենք, որ միայն մահացության ցածր տոկոսը կամ պացիենտներին հասանելի բժշկական օգնությունը, որը մենք մինչ օրս մեջտեղից կիսվելով կարողանում ենք ապահովել, դեռ չի նշանակում, որ մենք լավ վիճակում ենք։ Մենք վատ վիճակում ենք, որտեղ ամեն արձանագրված 100 դեպքից 1.7-ը կամ 1000 դեպքից 17-ը դա պոտենցիալ, այս պայծառությամբ տոկոսն եմ ասում 1.7, դա պոտենցիալ մահացող քաղաքացիներ են, հետևաբար ամեն օրվա թվերը մեզ վերում են նոր մահերի, ինչի դեմ մենք պետք է պայքարենք բոլորովս, բայց պայքարը այս դուրս է առողջապահական համակարգից։ Մենք պայքարում ենք հիվանդության տարածման դեմ հիմա կանոնների պահպանումով, իսկ այդ կանոնները պահպանելը առողջապահություն չէ, դա մեր բոլորի, մեր բոլոր թե պետական կառավարման մարմինների եւ թե ամբողջ ազգաբնակության խնդիրն է, մասնավորի բոլորի, որ մենք կարողանանք պահպանել օկանները, ունենալ քիչ թվեր եւ հետեւաբար նաեւ քիչ մահացություն։ Իսկ այս մյուս թվերի մասով ես իհարկե տեղյակ եմ եւ ինքս եմ հաճախ հրապարակում, թե մենք որտեղ ենք աշխարհում տարբեր թվերով։
Պարոն Թորոսյան, արդյոք այն պատճառը, որ հանրությունում կնդիր չի լինում կոչերից, նաև ինչ որտեղ պատճառը այն է, որ առողջապահական համակարգի եւ մյուս իշխանության մյուս ճյուղերի հետ կապված ինչ որ իրարամերժ կոչեր են ընչում։ Ես կարող եմ օրինակներ բերել։ Օրինակ դուք ասում եք կտորից դիմակներ մի կրեք, բայց ավելի վաղ կառավարության համապատասխան ծառայությունը հրապարակած է լինում տեսանյութ, թե ինչպես ինքնաշեն դիմակներ պատրաստել, էլ չասած ավելի վաղ հնչած կոչը շարֆով նույնիսկ փաթաթվելու դիպքը, կարող է էլ ժամանակը խնայեմ, չասեմ, ես այս օրինակը։ Չէ, ես շատ լավ հասկանում եմ եւ պատասխանը բազմաթիվ անգամ տվել եմ, հիմա էլ կտամ, բայց մի քիչ ուրիշ ռակուրսից։ Երբ որ մեր արած ամբողջական հայտարարությունների մեջից հատուկ շահագրգռված կողմերը այս տեղեկատվական պատերազմի շրջանակներում կտրում են իրանց ձեռնտու կտորները եւ փորձում են իրար հակադրություններ ցույց տալ եւ դրանով սերմանել անվստահություն, հնարավոր է, որ այդպիսի տենդենս մենք նկատենք, բայց ամեն ինչ ավելի քան պարզ է։ Մենք միշտ ասել ենք՝ կրեք բժշկական դիմակներ, եւ այն դեպքում, երբ որ չեք կարող ֆինանսապես եւ կամ այլ պատճառներով հասանելի չլինելու դեպքում չեք կարող բժշկական դիմակ գրել, կրեք առնվազն կտորի դիմակ, եւ նաեւ այդ վիդեո հոլովակները մենք ենք պատրաստել առողջապահության նախարարության ցուցումով, նաեւ մեր մասնագետների կողմից ցույց ենք տվել, թե ինչպես պատրաստել կտորի դիմակ, եթե հասանելի չի բժշկական դիմակը, բայց ես տեսնելով, որ մոդայիկ է դարձել բժշկական դիմակ, ոչ բժշկական դիմակ գրել, այդ թվում նաեւ կտորից, բայց սխալ, երբ որ սպունգա նման նյութերից էին նրանք կազմված եւ երաշերջ էին, ասել եմ, հարգելի քաղաքացիներ, եթե բժշկական դիմակը հասանելի է, պետք է դրանից կրել, եւ ոչ թե կտորից դիմակ։ Ես որևէ հակասություն չեմ տեսնում, այդ ամենը չմնում է ուժի մեջ, կրել բժշկական դիմակ, քան լրայն հասանելի է, իսկ հասանելի չլինի դեպքում առնվազն կրել որևէ դիմակ։ Ինչն է այստեղ հակասությունը, եթե դա չի կտրում, չեն կտրում կոնտեքստից եւ փորձում ներկայացնել որպես իշխանությունների հերթական տենց համաշխարային ձախողում։ Շատ լավ, նույն կերպ կբացատրեք այն պարետատան որոշման հետևանքով ստեղծված վիճակը, օրինակ տրանսպորտի հետ կապված։ Տրանսպորտում չեն թողնում կանգնած մարդ լինի, բայց իրար կողքի նստել թողնում են, որն է տրամաբանությունը։ Դե տրամաբանությունը հնարավորինս քիչ մարդ ունենալն է նույն միավոր ծավալի այդ ծավալում, միավոր ծավալը, եթե ենթադրենք այդ ավտոբուսը կամ երթուղային տրանսպորտը ունի, չգիտեմ, 10 խորանարդ մետր ծավալ դրանում, ինչքան հնարավոր է քիչ մարդ պետք է լինի եւ ինչքան հնարավոր է քիչ իրար վրա շնչող, այսպես ասենք, եւ դրանով է պայմանավորված, որ ընդհանրապես կանգնած երթեվ եկել եմ միշտ, եթե հիշում եք, կարծում եմ մշտական որակարքը եղել, որ ինչքան որ պետք է չլինեն նման դեպքեր, հիմա դա ավելի արդիական է, նույն տրամաբանությունն է գործում, այսինքն քիչ մարդի, քիչ իրար վրա ազդեցություն վիրուսային մաստիկներով կամ այդ մեր արտաշնչած օդի մեջ եղած, որպեսզի հնարավորս քիչ վարակենք իրար։ Այս ամեն ինչը հնարավորությունների մասին է, նույնիսկ դիմակը, սոցիալական հեռավորությունը եւ ձեռքերը ախտանելը իջացնում է հավանականությունը մոտեցնելով 0-ի։ Մենք ինչքան դրանից շատ պահպանենք, այնքան քիչ թիվ կունենանք։ Եվ ոչ մեկ չի ասում, որ օրինակ դա բերելու ամեն մոտ 0-ական թվի, 0-ական թիվ հասնելը լինելու է, չգիտեմ, ինձ լինելու է, թե չէ, ընդհանրապես մեր կյանքի ընթացքում։ Բայց դա չի մեր նպատակը, նպատակը հնարավորինս քչացնելն է, ինչպես ամբողջ աշխարհը։ Ներողություն, բայց վերջերս այս փաստարկը հնչել է, երբ որ դուք ասացիք, որ առանց վակցինացիայի կորոնավիրուսը չի անցնի, հակափաստարկ հնչեց, որ Նոր Զելանդիայի կառավարությունը հայտարարել է, որ իրենց մոտ բուժվել է կորոնավիրուսով վարակված վերջին հիվանդը։ Առանց այն պայմաններում, երբ որ վակցինա չկա, հետևաբար իհարկե կորոնա, ես չգիտեմ հետագայում ինչպես կլինի, բայց պետք է հաշվի առնել, որ ենթադրում եմ Նոր Զելանդիայի կառավարությունը օրինակ փակել է բոլոր սահմանները դրսից եկող մարդկանց համար, ինչը օրինակ Հայաստանի դեպքում չի եղել, որտեղ մենք առնվազն տասնյակ հազարավոր մեր քաղաքացիներ ես նույնիսկ առանցին հայտարարելուց հետո ընդունել ենք Հայաստան եւ շարունակում ենք ընդունել։ Ենթադրում եմ, որ Նոր Զելանդիայի կառավարությունը բացելուց հետո, լոկդաունները համելուց հետո, եթե դրսից որևէ մի վարակակիր գա, հնարավոր է նորից այդ ամենը տարածվի, դա
դա շարունակական process է եւ ընդհանրապես արդյունքների գնահատումը շատ դժվար է տարբեր երկրների միջև կամ համեմատումը երկրների իրանց տարբեր թե տնտեսական, աշխարհագրական, մշակութային բոլոր առանձնահատկությունները հաշվի առնելով։ Պարոն Թորոսյան, երբ որ սահմանները փակելու մասին հիշատակեցիք, չէի կարող ձեզ չհիշեցնել փետրվարի 23-ին ձեր ուղիղ եթերում օրինակ արած հայտարարությունը, երբ որ դուք ասում էիք մարդկանց տեղաշարժի սահմանափակումները այդքան էլ աշխատող գործիքներ չեն նման հիվանդությունների դեմ պայքարում, որովհետև չի կարող աշխարհը պարզապես կանգնել եւ բոլոր պետությունները փակեն իրենց բոլոր սահմանները, եթե ինչ որ մեկը բղավում է սահմանները փակեք, այս հատվածները ամբողջությամբ չեմ, ուրեմն դա է ամեն նա ճիշտ ճշմարտությունը, դա այդպես չի։ Դուք այն ժամանակ սխալվեցիք, թե չէ, պարոն Թորոսյան։ Ես ասել եմ, որ բազմիցս տարբեր էս համաճարակի զարգացման տարբեր փուլերում տարբեր հայտարարություններ եմ արել այդ պահին հասանելի լավագույն ապացուցողական բազայի վրա եւ չեմ կարող հերքել, որ նման բան ասել եմ, այդ պահին եղած, այսինքն մեր ունեցած գիտելիքի հիմա վրա եւ նաեւ պատկերացնելով, թե ինչ հետևանքների կարող է բերել սահմաններ փակելը, որը մենք իրականում տեսանք, որ հենց այդպես էլ եղավ, համաշխարհային փաստացի ֆինանսական ճգնաժամի առաջ են կանգնած բոլորս, նաեւ սահմանները եւ միջսահմանային այդ անդրսահմանային առևտուրը դադարացնելու պատճառով մարդկանց տեղաշարժերը կանգնեցնելու պատճառով, բայց դա եղավ անխուսափելի, այսպես ասած, ինչին ոչ բոլորն էին հավատում, սկսած աշխարհի ամենահզոր երկրներից, վերջացած մեզնով, նո Ամերիկայի միացյալ նահանգներ, Գերմանիա, երբ որ ասում էր, որ Եվրոպայի մեր սահմանները չպետք է փակվեն, մեզ Բրիտանիա, բոլորն էին ասում, ասում էինք նաև մենք։ Թույլ տվեք, ես հիշեցնեմ նույն օրվա փետրվարի 23-ի ձեր եթերից մեկ այլ արտահայտություն, երբ որ դուք ասեցիք, որ պետք է ճիշտ ինֆորմացիոն քաղաքականություն տարվի, որ մարդիկ հասկանան, որ սա մեր երբեմն երիտասարդ ժամանակ հոլիվուդյան ծանր կինոների մեջ երևացող համաճարակը չի։ Նոր կորոնավիրուսի մահացության աստիճանը 1.4%-ը, որը մոտավորապես նույնն է, ինչ որ գրիպի որոշ տամերի դեպքում եւ այլն, ասում եք, որ ստեղծվել է այս նոր կորոնավիրուսի շուրջ մի աղմուկ, որը ամբողջ ցածրելի է, տեղին չէ, քանի որ հնարավոր են ծանր դեպքեր, քան բայց ոչ ավելին, քան սովորական գրիպի դեպքում։ Հիշում եք, չէ՞, պարոն Թորոսյան։ Հիշում եմ։ Նո հիշեցրեցիք, չեմ հերքում, որ ասել եմ, ու բայց պատասխանը նույնն է լինելու, այսինքն այն ինչ որ գովազդային միջումից առաջ ասացի, քանի որ ժամանակ անցել նորից կրկնեմ, հիվանդության վերաբերյալ պատկերացումները ոչ որս փոխվում են, սկսած տարածման ուղիներից, թե օրինակ որ ուղին է ամենակարևոր, ասենք հպումային, կոնտակտային է, երբ որ ինչ-որ մակերեսս շոշափում, հետո բերանը տես տանում ձեռքը, թե պարզապես իրար վրա օրինակ մոտ տարածությունից շնչել արտաշնչելը, նույնը կարող եմ ասել մահացության եւ վտանգավորության աստիճանի գնահատման վերաբերյալ, ու Հայաստանը դրանով շատ քիչ է տարբերվում աշխարհի շատ երկրներից։ Եթե կա որևէ մի երկիր, որ ամենասկզբից ամեն ինչ ճիշտ է իմացել, ես պարզապես կծափահարեմ նրանց, իսկ ինֆորմացիան եւ գիտելիքը եւ ապացուցողական բազան մինչ օրս փոխվում է եւ դրդում է մեզ, թե մասնագիտական առումով, թե քաղաքական որոշումներ կայացնելու առումով, այդ պահին անել ամենահամապատասխան արտահայտությունները կամ ընդունել որոշումները, որոնք ցավոք սրտի կարող են հետո փոխվել, իդեպ եթե նույնիսկ զուգահեռներ տանենք այլ ոլորտների եւ այլ process-ների հետ, դա սովորական ընթացք է, երբ որ մի պահ ընդունված որոշումները հանգամանքների, ու այս դեպքում հանգամանքը գիտելիքն ու ապացույցն է, փոխվելու դեպքում փոխվում են, ցավալի է, որ նոր հիվանդությունը հայտնվել երկրագնդի վրա, բայց դա մեր ձեռքերում չի եղել եւ նաեւ հնարավոր չէ միանգամից ամենի չիմանալ նոր հիվանդության մասին։ Ուղղակի գիտեք, որն է տարբերությունը, որ այն ժամանակ, երբ որ այդպիսի հայտարարություններ էին հնչում ոչ միայն ձեր, այլ իշխանության, այլ բարձրաստիճան ներկայացուցիչների կողմից հանգստացնող մարդկանց, կային գործիչներ, մասնագետներ, որոնք պնդում էին հակառակի մասին, պնդում էին եւ ուղևորափոխադրումը սահմանափակելու մասին։ Իդեպ այս առընչությամբ ուզում եմ, որ դուք մեկնաբար
բան է ձեզ ուղված մի այլ, այսպես ասենք, չեմ ուզում ասեմ կշտամբան, քանի մանենք, որ դուք մասնագետների հետ չեք քննարկում, ասենք կոնկրետ ես մի օրինակ ունեմ, վարակաբան Ռուբեն Հովանիսյանը, ասում է ԶԻԱՀ-ի կենտրոնը մշտապես դիմել եւ իր աջակցությունն է հայտնել համավարակի դեմ պայքարում, սակայն մենք օպերատիվ կերպով, մենք երկու շաբաթված ընթացքում ռազմավարություն մշակեցինք, կանխատեսումներ արեցինք, ներկայացրեցինք, ասեցինք շնորհակալություն, հաջողություն, սա էլ իրենց վերաբերմունքը մասնագիտական ներուժի նկատմամբ։ Մի հատ հարցի, որ սկզբի մասը հիշեցնեք, սկզբի մասը վերաբերում էր նրան, որ այն ժամանակ, որ դուք հանգստացում եք, մարդիկ հակառակն էին ասում։ Ինչքան էլ որ կարող է հայտարարությունների մակարդակում ասել ենք, որ պետք չի խուճապի մատնվել, իդեպ հիմա էլ պետք չի խուճապի մատնվել, պետք է պարզապես կանոնները պահել։ Մենք ընդունել ենք տեղին և ժամանակին որոշումներ, թե Իրանի հետ սահմանը փակելու առումով, թե այլ սահմանափակումների առումով, և այդ ուշացած լինելու փաստը որևէ կերպ հնարավոր չի կամ ապացուցել կամ հերքել, այսինքն օրինակ մեկ օր առաջ փակել ինչ կտար կամ մեկ օր հետո փակելը ինչ չէր տա, այդ ժամանակահատվածներ Իրանում համավարակի մոլեգնման ժամանակատվածներ, եթե չեմ սխալվում, այդ փետրվարի վերջը։ Ինչ վերաբերում է մասնագետների հետ համագործակցությունը, ես անկեղծ արդեն հոգնել եմ այդ հարցերից, որտեղ բազմիցս պատասխանել եմ, բայց նորից կպատասխանեմ։ Հայաստանում կան բազմաթիվ մասնագետներ, բազմաթիվ, ասենք օրինակ 100-ից ավել ինֆեկցիոնիստ կամ 100-ին մոտ համաճարակաբան, և մենք բոլորի կարծիքը լսում ենք այս կամ այն կերպ, բայց բոլորի կողմից ներառական քննարկում կազմակերպելը արտակարգ դրությունների ժամանակ միշտ չի որ հնարավոր է, եւ հաջորդը կա մի խմբակ ձեր նշած մարդկանց, որոնք ամեն օր ես տեսնում եմ, որ ինչ-որ հետաքրքիր առաջարկներ են անում, հաճախ այդ հետաքրքիր առաջարկները իհարկե կարելի է դնել չակերտների մեջ, որտեղ անհեթեթ են նրանք, համաճարակաբանը առաջարկում է, թե ինչպես պետք է բուժել, բժիշկը առաջարկում է, թե ինչպես պետք է համաճարակաբանություն անել, ես ոչ կլինիկական մասնագետ եմ, ոչ էլ համաճարակաբան եմ, բայց մենք ունենք թե նրանցից, որոնց ես լսում ենք և որոշումներ են կայացնում, ես ձեզ որոշումները կայացվել են միշտ համաճարակաբանների հետ խորհրդակցելով, որտեվ նաև մեր կառուցվածքում է գտնվում հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը, որը 1000 հոգանոց մի մեծ պետական հիմնարկ է, որը զբաղվում է հակահամաճարակային միջոցառումներով և ունի Հայաստանի համաճարակաբանների մեծ մասը իր կազմում, որ և աշխատում են և խորհուրդներ են տալիս մեզ, նույնը վերաբերում է ինֆեկցիոն հիվանդությունների դեմ պայքարին, իսկ կարծիքներ լսելու առումով մենք միշտ բաց ենք, թե բաց հանրային աղբյուրներից ենք այդ կարծիքները լսում, թե մեզ ուղղված նամակներն են կարդում, և դրանք վերցնում ենք ի գիտություն կամ ի կատարումը, եթե դրանք համապատասխանեն մեր ունեցած ռեսուրսներին, քաղաքականությանը, տեղեկացվածության մակարդակին, որտեղ մարդիկ երբեմն առաջարկներ են անում, բայց չեն պատկերացնում այդ առաջարկի համար, օրինակ, ինչ է պետք անել։ Հետևաբար դա այդպես չէ և այդպես չի եղել երբեք, բայց մի քաղաքական հարց կա ստեղ, որ նախկինում միգուցե ինչ-որ շատ լսված մարդիկ, երբ որ իրանց հիմա այդքան էլ լսված չեն համարում, իդեպ լսված ոչ հիմնականում մասնագիտական իրանց արժանիքների պատճառով, ստեղ գալիս է տենց մի քիչ խզում, բայց որը ժամանակի ընթացքում կանցնի, այդ լսողների տեղը պետք է լինի սերնդափոխություն, երբ որ նախկինում, երբ որ շատ լսված են եղել այդ մարդիկ, հիմա մի քիչ ուրիշ մարդիկ պետք է լսված են, ավելի երիտասարդ, ավելի ազատ, ավելի առանց կապանքների և կաշկանդվածության տարբեր հանգամանքներից, և այդ պրոցեսը շարունակական գնում է, մենք նույնիսկ էպիդեմիոլոգների խումբ ունենք, որ տարբեր ակադեմիական հաստատություններից հավաքված մեզ խորհուրդներ են տալիս, հասարակական հիմունքներով այդ խմբի հանդիպումներն են պարբերաբար տեղի ունենում, բայց մենք պարզապես դա բան չենք անում, էլի, ինչ-որ հատուկ PR չենք անում դրա վրա։ Գիտեք, հարցը ոչ թե այնքան այն է, թե ում լսել, այլ թե դրա հետևանքով մշակված քաղաքականությունը հաջողված է, թե ձախողված։ Հիմա այն պայմաններում, երբ որ աշխարհի շատ երկրներ արդեն դուրս են գալիս կարանտինից, իսկ Հայաստանում թվերը կայուն բարձր են, մենք կարող ենք ասել, որ մշակված քաղաքականությունը ձախողված չի։
Մենք կարող ենք ասել, որ մենք ունենք առանձնահատկություններ աշխարհի բոլոր երկրների հետ համատած, եւ այդ առանձնահատկությունների հիմա վրա էլ ընդունվել են որոշումներ, իսկ ձախողումներն ու հաջողությունները կգնահատվեն շատ ուշ փուլերում, եթե դա հնարավոր լինի իհարկե համեմատել երկրները, ու քաղաքականության մշակման հիմքում էլ բազմաթիվ գործոններ են դրված, ու ոչ մեկ չի կարող ասել, եթե մենք ասենք սա չանենք, անենք այլ մոտեցում, որը առաջարկվել էր, մենք ավելի լավ արդյունք ունենայինք, թե վատ, եւ նորից եմ կրկնում, սա կոլեկտիվ խնդիր է, ու միայն համաճարակաբաններով կամ նրանց տված խորհուրդներով չի, որ որոշում ենք հիմա ունենք մեծ թվեր, թե չունենք մեծ թվեր։ Պարոն Թորոսյան, քանի որ դուք նաև քաղ պայմանագիր կուսակցության վարչության անդամ եք, մեր զրույցի վերջում եւ վերջերս էլ հանդես եկել մի քանի քաղաքական գրառումներով, որոնք ի դեպ ձեր դեմ քննադատության ալիք ուղղեցին, թե փոխանակ զբաղվեք համավարակով քաղաքական բան։ Ես մի ուրիշ հարց եմ ուզում տալ, ոչ թե այն, թե դուք պիտի անեիք այդ քաղաքական գրառումները, թե չէ։ Հարցը հետեւյալն է, ասում են, երբ որ պետությունները ծանրագույն վիճակում են հայտնվում, հանրությունները համախմբվում են, այսինքն կարելի այս պայմաններում, հա, արտակարգ դրության պայմաններում առաջնային կարելի էր արդյոք առաջնային համարել ընդդիմախոսների դեմ պայքարը, նպաստել ինչ-որ մարդկանց կուտակումներին ընդդիմախոսների դեմ գործեր հարուցումներով, պարզ է, որովհետև որ նրանք բողոքելու են, որ հետո էլ ունենայինք բռնկումներ վարակի հետ կապված։ Բայց ով անդիմախոսների դեմ գործեր հարուցել։ Գործեր են հարուցել իրավական գործընթացների արդյունքում, որոնք չհարուցելու դեպքում պրոբլեմ կլինեին եւ ոչ թե հարուցելու, ու օրինականության դեմ պայքարը ընդդիմության վրա ինչ որ ճնշում ներկայացնելը դու փարիսեցիություն առնվազն, եւ այո, կոնսոլիդացիան պետքա լիներ ամբողջ քաղաքական ներկապնակի հիմնական խնդիրը համավարակի դեմ պայքարում, եւ ոչ թե սեփական քաղաքական օրակարգ հարաշ տանելու համար, որը միշտ կարծես թե նույնն է եղել վերջի երկու տարում պարզապես տարբեր խաղացողներով, փորձել համավարակի դեմ պայքարը ծառայեցնել իրանց նպատակներին, եւ սլակները միանշանակ պետք է ուղղվի հենց այդ ծառայեցնողների դեմ եւ ոչ թե մեր դեմ, որտեղ ես օրինակ շատ կզարմանայի եւ կզայրանայի եւ իմ համար անընդունելի կլիներ, որ մեր իրավապահ մարմինները, իմանալով օրինակ խախտման մասին, դա ընթացք չտային եւ իրավական process-ներ չսկսեին, ու նույնը լինելու է միշտ։ Այսինքն, ի սկզբանե սխալ պրիզմայով ներկայացնելով, կարծես թե սլակները ուղղվում է մեր վրա, թե մենք չենք համախմբվում, չենք ինչ-որ կոնսոլիդացվում։ Մենք կոնսոլիդացվում ենք, մենք ինքներս ենք ասում, որ Հայաստանի այս պահի առաջ ծառացած հիմնական խնդիրը կորոնավիրուսային համավարակն է, ինչպես գրեթե ամբողջ աշխարհում, եւ դա նշանակում է, որ մենք պետք է զբաղվենք դրանով, ու ընդդիմության կողմից կամ արտախորհրդարանական կամ խորհրդարանական դա օգտագործելը իրանց ուզածին հասնելու առումով համարում եմ անընդունելի, մոտավորապես այնքան անընդունելի, ինչքան որ օրինակ պատերազմի ժամանակ ինչ որ թիկունքից պատերազմող զինվորին խփելն է։ Գիտեք, այդ զուգահեռին, որ հաճախ է արվում, իրենք հակադարձում են հետևյալ փաստարկում, որ եթե պատերազմում հրամանատարը անընդհատ զոհեր է տալիս, վատ է կառավարում գործընթացը, չի տիրապետում իրավիճակում, այո, նրան պետք է փոխել։ Ես սա մեջբերում, ուղիղ մեջբերում արեցի Վահե Ֆեյջյանի խոսքից, ի դեպ։ Էական չի ում խոսքի չեք մեջբերմանեք, որտեղ դա էլի կրկին քաղաքական գնահատականը սխալ, որովհետև հրամանատարը զոհեր չի տալիս եւ առնվազն ավելի քան ուրիշ հրամանատարները տարբեր երկրներում, եւ եթե ինքը կարծում է, որ կարելի ավելի լավ պայքարել, մենք միշտ պատրաստ ենք եղել լսելու, բայց մենք լսել ենք իրականության հետ կապ չունեցող բազմաթիվ կետերի շարադրանք, հատկապես Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջարկների փաթեթը ես ինքս եմ ստացել, ասենք այնպիսի բաներ են, որ հնարավոր չի անել ոչ մի երկրում, այդ թվում Հայաստանում, թե բուն հակահամաճարակային մասով, որով կարծես թե 1-2 առաջարկեր մի տասնյակների մեջ, մնացածը հիմնականում տնտեսական են, իսկ տնտեսական մասով կառավարությունը ինտենսիվ աշխատում է, եւ մեր մեջ ասած, մեր տնտեսական ծրագրերի, այսինքն աջակցող ծրագրերի մասով շատ
բազմաթիվ երկրներ դրականորեն են խոսում, թե ոնց են կարողացել կառավարությունը նման թիրախավորված օգնություն ցուցաբերել հասարակության տուժված շերտերին։ Եվ վերջին հարցը, թեև դուք արդեն իսկ ասել եք, որ ներողություն եք հայտնել եւ որ եթե ինչ-որ բաներ սխալ եք արել եւ այլն եւ պատրաստակամություն եք հայտնել պատասխան տալու, բայց էլի կան պնդումներ, որ ասում են, որ ձեր կառավարությունը հանրությանը պետք է հաշվետվություն ներկայացնի, թե ինչու այս համավարակը հասավ աղետալի չափերի, երբ իրավասու մարմինները վերջին 3 ամիսներին առիթը բաց չէին թողնում հիմնավորելու համար, որ բոլոր սահմանափակումները տեղորոշման մասին օրենք էին ընդունում, այլ քայլեր էին անում եւ ասում էին, որ այդ ամեն ինչը արդյունավետ է։ Սա էլ էր մեջբերում, բայց ես եթե կուզեք ես սխալների մասով ասել եմ, ինֆորմացիոն անհավասարության, ժամանակային անհավասարության պատճառով այդ ամեն ինչը, որ հիմա մենք գիտենք ուրիշ ինֆորմացիա, այն ժամանակ ուրիշ ինֆորմացիա գիտեինք, այսօր էլ խոսեցինք մի քանի առիթով հայտարարությունների մասով։ Իսկ պատասխանատվության մասին, իհարկե, ցանկացած իշխանություն պատասխանատու է իր գործողությունների համար, եւ այդ պատասխանատվության կառնվածն քաղաքական պատասխանատվությունը որոշվում է ընտրությունների միջոցով, երբ որ հանրությունը գնահատական է տալիս կատարված քայլերին վերջի, ասենք, ընտրությանը նախորդող տարիների բոլոր առումներով, իսկ կոնկրետ հակահամաճարակային պայքարի առումով էլ ասացի, գնահատականները տրվելու են ոչ թե հիմա, այլ պոստֆակտում, որովհետև երկրները տարբեր են, եւ նույնիսկ պոստֆակտում դժվար է լինելու գնահատել, օրինակ, եթե երկիրը շուտ բացվեց եւ շատ դեպքեր ունեցավ, դա ինչ առումով վնասեց իրան, ու առումները մեկը չեն, միայն առողջապահականը չի, բազմաթիվ այլ գործոններ կան, պաշտպանական, տնտեսական, աշխարհակահաղական, եւ այդ ամեն ինչը պետք է նայել կոմպլեքսի մեջ։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հեռավար զրուցում էինք առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի հետ։ Զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։